Ուզում եմ ընթերցեմ Մատթեոս ավետարանի 6-րդ գլուխ, 14 եւ 15-րդ համարները։ Այստեղ ասում է. Որովհետեւ եթե դուք մարդկանց իրանց հանցանքները թողեք, ձեր երկնավոր Հայրն էլ ձեզ կթողի։ Իսկ եթե դուք մարդկանց չեք թողիլ նրանց հանցանքները, ձեր Հայրն էլ չի թողի ձեր հանցանքները։ Հետաքրքիր է, չէ՞, ասենք մենք լավ գիտենք, Սուրբ գրքից հասկացել ենք, որ Տիրոջ մեծ շնորհքը մեզ համար եղավ, մեզ ողորմություն ու շնորհք արեց Աստված իր որդու միջոցով մեր մեղքերը ներելով։ Բայց այստեղ մի նախադասություն ասում է, որովհետև եթե դուք մարդկանց իրանց հանցանքները թողեք, ձեր երկնավոր Հայրն էլ ձեզ կթողի։ Այսինքն գալիս է ժամանակ, որ մարդիկ իրենք Տիրոջ առջև հասկանալով, որ Տեր իրենց ներելա, Տեր իրենց ողորմություն արել, ինչ-որ բաներ կան, որոնք թվում են, թե այնքան խորն են, երբ որ հանկարծ հարց ալնում, ասում ախր, դու չգիտես, տվյալ դեպքում դիմացինին հետ խոսելու ժամանակ, իմ վերքը ինչքան խորն է, իմ ցավը ինչքան ծանր է, ես չեմ կարա, չի լինի, անհնարին է, ախր դու լինեիր իմ տեղը, դու կներեիր այս մարդու, այս ինչ բաների համար։ Ես չունեմ ոչինչ ասելու, Աստված գիտի ամեն բան, մեզանից յուրաքանչյուրի վերքի խորությունը, ծանրությունը, ցավը, Տերը գիտի, Տիրոջն է հայտնի, տվյալ դեպքում ավելին, բայց գալիս է իրավիճակ, որ Տերը պահանջում է, որ մենք վարվենք իր խոսքի համաձայն։ Եվ սա եմ ուզում ես ասեմ, այո, դա է մեր դեղը։ Այդ իրավիճակում, այդ տառապանքից, այդ ցավից, այդ խնդրից լուծումը Տիրոջ խոսքն է։ Եթե Տերն ասում է, դու պետք է ներես, նաև իմացած լինենք, որ Տերը դրան համապատասխան մեզ ուժ, զորություն, կարողություն է տալիս։ Մի բան, որ Տերը մեզ ասում է, Տերը չի ասում, գնա ու տառապի։ Եթե մենք հոժարվում ենք, ասում ենք, Տեր, ուզում եմ, ես էլ ներեմ, ինչպես դու ինձ ներեցիր։ Վերջիվերջով ես այն մարդն եմ, որ քո առջև բազում մեղքերով եմ ապրել։ Բայց դու այդ ամենի հետ մեկտեղ դու իմ բազում մեղքերը ներեցիր, ողորմություն ու շնորհք արեցիր ինձ քո զավակ դարձնելով, երբ որ ես քո առջև եկա։ Հիմա մեզ համար մի հատ խնդիր է առաջ եկել ու այդ խնդիրը մեզ այնքան մեծ այրևում, սարից մեծ, էսի անկարելի է լուծել։ Կարելի է, ժողովուրդ ջան, կարելի է, եթե մենք մեր հոժարությունով, մեր կամքով հոժարվենք Տիրոջ կամքի հետ։ Մենք ուզենանք ուղղակի, ինչպես Տերն ասում է, խոնարհվենք Տիրոջ առջև, Աստված զորություն կտա, ուժ կտա, կարողություն կտա։ Որովհետև շատ ժամանակ մենք չենք ուզում, որովհետև իհարկե դժվար է մարդու համար շատ ժամանակ, երբ որ իրեն ցավացրել են, նեղություն են պատճառել, բազում բաներ կան, որոնք չեն կարող մենք շեշտել, այնքան մարդիկ կան, որ իրենց անտեղի, առանց իրենց կողմից կատարված մի հատ քայլի, կամ իրենք ուղղակի ճանապարհով գնում էին ու հանկարծ մի հատ դժբախտության մեջ գցեցին իրեն։ Այո, կան այդպիսի բաներ, բայց լավ իմացեք, ժողովուրդ ջան, մեր Տեր Հիսուսի շնորհքը այնքան մեծ է, ու սերը այնքան մեծ, որ նրա սիրո, ողորմության ու շնորհքի դեմ ոչ մի անկարելի բան չկա։ Եթե նա մեզ ասում է, ուրեմն դա կարելի է, դա հնարավոր է մեզ համար, և մեզ պետք է ընդամենը հոժարվել դրա հետ։ Ես ուզում եմ նաև մեկ ուրիշ կողմ նայենք, մենք այսօր, որտեվ շատ ժամանակ միայն մեր ներելու կողմի վրա ենք ծանրությունը տեսնում, բայց կա նաև Մատթեոս ավետարանում, նույն Մատթեոս ավետարանի մեջ 5-րդ գլուխ 23-24 համարներում, Մատթեոս ավետարանի 5-րդ գլուխ 23-24 համարներում ասում է, «Արդ եթե սեղանի վրա մատուցանես քո անձան և այնտեղ հիշես, թե քո եղբայրը քեզ դեմ մեկ բան ունի, թող այնտեղ քո անձան սեղանի առաջին և գնա առաջ հաշտվիր քո եղբոր հետ, և հետո եկ ընծատ մատուցրու»։ Այստեղ շատ կարևոր է մենք հասկանանք, գիտեք, ժամանակ կա, որ մենք պետք է ներենք, տվյալ դեպքում անձանց, մարդկանց, ժողովուրդների, ազգերի, ամեն մեկի հետ, ինչպես գիտենք, տարբեր է լինում դա, բայց կա վիճակ, որ քեզ պետք է ներեն,
Եվ շատ ժամանակ մեզ թվում է, թե ուղակի, այո, կա հենց ուղակի դրա հետ կապված է ինձ ներելը, դիմացինի կողմից ներումը, եթե դիմացինը իմ քայլը տեսնում է եւ ինձ ներում է, այո, հենց այդ դրան համապատասխան օրհնություն է տալիս Տերը։ Հենց այդ է ուզում Տերը, որ դու քայլ անես դրան։ Ամենադժվար քայլերից մեկը մեզ համար սա է։ Մեզ դիմացինը ների։ Այսինքն, ինչ նշանակում սա։ Ինչ նշանակում ես պիտի օրինակի համար հաշտվեմ մարդու հետ։ Ուրեմն ես ինչ-որ բան եմ արել մարդուն։ Ցավ եմ պատճառել։ Մի ինչ-որ խնդիր եմ ստեղծել իր սրտում։ Ինքը միշտ հիշում է դա։ Միշտ այդ իրավիճակի մեջ ինքը հիշում է, այս օրը, այս ինչ ժամին, այս ինչ բանը կատարվեց, Դավիթը եկավ, այս ինչ խնդիրը իմ համար ստեղծեց, ու հետո ես չեմ կարող մոռանալ։ Ինչ պիտի անի Դավիթը տվյալ դեպքում։ Ասում է, գնա, առաջ հաշտվիր եղբորդ հետ, գնա այդ հարցին լուծում տուր, նոր արի ինձ այդ մատուցրու։ Սա է ասում Տերը, պատվիրում է Տերը սա մեզ, սա պատվեր է Տիրոջ կողմից, որ ես պետք է գնամ։ Եվ ամենադժվար քայլը հենց այս գնալն է, մարդու համար շատ ժամանակ։ Ինչի, որտև իր համար հեշտ է, որ ուրիշը գա իրեն ասի, հա, ինքը սպասում է դրան, հա, թող իրանք ասեն։ Մարդկանց մեջ կա, չէ՞, այս պարտությունը։ Դե մենք բոլորս ապրել ենք աշխարում չար օրենքների ու սատանայի կողմից դրված կարգերի ու կանոնների մեջ։ Թող ինքը գա ասի, խի ես գնամ։ Բայց իրավիճակ կա, որ դու մեղավոր ես։ Երբ որ ես ուզում, ես ուզում եմ իմ օրինակից օրինակ բերեմ, մի օրինակ, որ իմ կյանքում եղել է։ Երբ որ ես նոր ապաշխարել եմ Տեր Հիսուսին ճանաչելով, դարձա Տեր Հիսուսին, իմ համար մի խնդիր կար, այսինքն այնքան լիքը խնդիրներ կային, բայց դա էլ միած ցավ էր, որտեղ նոր մոտակա ժամանակներում կատարված էր, իմ հետ կատարվել էր։ Մի հարևանի հետ գշտվել էի, վիճվել էի, վերջ իրար չենք հասկացել, մեղավորն էլ ես էի, այսպես ասեմ։ Եվ հիմա պետք է իր հետ հաշտվեմ։ Հոգևորներով հավաքվել ենք, աղոտք ենք անում, այս խնդիրը ես բերեցի ասի, այս խնդիրը ունեմ ես։ Շատ մեծ խնդիր այն համար, որ ես պետք է հաշտվեմ այս մարդու հետ, շատ եմ դժվարանում։ Ասեմ, 19 տարեկան տղայի համար մեղ գործելը մի բաժակ սառը ջուր խմելն էր։ Ոչ մի խնդիր չունեի մեղ գործելու համար, վազում էի, ոտքերս շուտա արագա գնաց, աշուտա գնաց էր մեղքի համար։ Բայց որ հասավ այդ պահը, որ ես պետք է գնամ հաշտվեմ մարդկանց հետ, ժորջ, անկեղծ եմ ասում, դե մենք ապրել ենք Կվարցիրայում երկրորդ հարկում։ Հիմա ինձ համար աղոթում են, որ ես գնամ, այդ մարդու հետ հաշտվեմ։ Ես այդ երկրորդ հարկից իջնելուց ամբողջ մարմինս դողում է։ Ես չգիտեմ, ինչ ա կատարվում իմ հետ, ինչ ա եղել, խի չեմ կարողանում գնամ։ Ամբողջ մարմինս, ոտքերիցս, ծնկներիցս սկսած դողալով գնում եմ։ Ասում եմ, ինչ ա եղել, ինչու էսպես կատարում, ես լավ ուզում եմ գնամ հաշտվեմ։ Իրականության մեջ ես էս եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, ներֆոր այո, դու քայլ ես անում այդ բանին, իրականում մարմինդ էլ ենթակա չի հոժարվում շատ ժամանակ։ Դու հոժար ես, մտովի հասկացել ես, որ պիտի գնաս ես մարդու հետ հաշտվես, դու արել ես չարություն, մի բան, որ դիտ մարդու սիրտը նեղացած է քեզանից, մարդուն դու խնդիր ես ստեղծել իր համար, դողալով, կոպիտ եմ ասում, արտահայտությունս մի քիչ, թպրտալով մի կերպ գնացել եմ, ասել եմ ես մարդու մոտ, ներողությունս խնդրել եմ, դե այդ մարդն էլ այդքան մի անգամից չընդունեց, սակայն ուզում եմ հետագան ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, երբ որ այդ ներողությունից հետո հետ վերադարձա, ինձ համար աղոթում են, խնդրում են, որ Տեր ինձ ուշ տա, գնամ, կարողանամ, ծնկի ենք եկել միասին նորից Տիրոջ առջև, ժողովուրդ, Աստված թող օրհնի, որ մենք, ես իմ կյանքի մեջ առաջի անգամ հենց այդտեղ եմ հասկացել ինչ ա նշանակում վայելել Տիրոջ սերը։ Հասկանում եք, էդի Տերը հենց այնպես չի ասում, է, խոսքեր են, որոնք դեղ են, այդ խոսքին գնա ընդառաջ, օրհնությունը դու կվայելես։ Հենց այդ նույն տեղում, նույն ժամին ես նաև Սուրբ Հոգով մկրտվեցի։ Տիրոջ օրհնությունը եղավ, Տիրոջ Հոգու զորությունը իջավ, նաև Սուրբ Հոգով մկրտություն եղավ այդ նույն վայրում, որ ես մկրտվեցի Սուրբ Հոգով։ Այսինքն իմ համար արգելքներ կար, Տերը տեսավ իմ սրտի հոժարությանը, տեսավ, որ ես ուզում եմ, համաձայն եմ,
գնամ, ոչինչ մարմինս էլ աննազան դա, կերպ եմ գնում, այմար ծորով, թպրտալով, դողալով, չգիտեմ, մի կերպ հասել եմ այդ վայրում, որ այդ մարդուց խնդրեմ, խնդրելուց էլ լեզուս կապանգել, մի կերպ խնդրում եմ, ինձ կներես վերջը, ամեն դեպքում, ինչ եմ ուզում ասել, ասելուս միտքը սա է, ժողովուրդ ջան, երբ որ մենք այո հոժարվում ենք տիրոջ խոսքի հետ, ընդունում ենք այս տիրոջ խոսքը, գնում ենք դրան, հետագա ուշնությունները Աստծուց են մեզ համար։ Բայց ցավալի է, գիտեք, շատ եմ ցավում, մարդիկ տարիներով շարունակ ապրում են, մեղանչել են, օրինակ, մեղանչել են իմ դեմ, օրինակ եմ ասում, բայց իրականության մեջ այդպես եղել է, մեղանչել են իմ դեմ, տիրոջ դեմ իհարկե նաև, եվ ես մեղանչած անձնավորություններից սպասում ես, որ ի վերջո մի բան ներողություն կխնդրեն, կհասկանան, որ սխալ են արել, սպասում ես ու չես տեսնում, զարմանում ես, ասում ես, ոնց տարիների մեջ արդյոք Սուրբ Հոգուց չի եղել խոսք, որ իրանք այդ խոսքը ընթերցելով գան ու այդ տեղը կանգնեն։ Բայց մեզ շատ անգամ գիտեք ինչ է կատարվում։ Ամբողջ մենք Սուրբ Գիրքը ընթերցելով գալիս ենք, չէ, էսի անցնենք առաջ, շուշուտ անցնենք առաջ։ Չէ, տենց չի ուզում Աստված։ Կանգնեցիր այդտեղ, խոսեց քո սրտի հետ, ասեց այս միտքը, որ պետք է սրան գնաս ընդառաջ։ Դու հոժարվի գնալու համար Աստված հաջողություն կտա, օրհնություն կտա, հնարավորություն կտա։ Կանի, ինձ համար այդպես ստացվեց, ես իմ օրինակը բերեցի, դա դոգմա չի, որ ես բերեցի, այդպես պետի լինի, բայց ուզում եմ ասեմ, երբ որ մենք հոժարվում ենք, հնարավորություն տվողն էլ ա Տերը, հավատացեք, օրհնություն տվողն էլ ա Տերը, պահ պատեյություն ստեղծողն էլ ա Տերը, որ կստեղծվի այդ պահն ու պատեյությունը։ Եղել ա նաև մարդիկ, որ անգամ խնդրել եմ նամակով հեռու տեղ, խնդիր եմ ունեցել մարդու հետ, նամակով գրել եմ, ասել եմ, կներեք էլի ինձ, այսպիսի բան ա եղել, ես հիմա Տեր Իսուսին եմ ճանաչել, չեմ ուզում, որ իմ սրտում ունենամ խնդիրներ, ինձ կներեք։ Մեկը երկու օքի են եղել, մեկը գրել ա, մեր մեջ խնդիր չկա, մյուսը գրել ա, ես մինչև մահու գերեզման քեզ չեմ ների։ Հա, ես ցավ եմ ապրում, ասում եմ Տեր Աստված, ողորմություն արա, ես սխալվել եմ, արել եմ սխալ, բայց այդ դեպքում իրան կնես չի, որ սխալ չեն եղել։ Մարդիկ կարող են լինում այսպիսի պատասխան էլ մեզ տան։ Այդ չի հարցը, որ քեզ անմիջապես կասեն, հա, ճիշտ է, վայ, դու ապրես, որտեվ շատ ժամանակ մենք մտածում ենք, հենց այդ պատասխանը պիտի ստանանք, չէ, կարա լինի, որ այդ պատասխանը չստանանք էլ, բայց ես իմ քայլը ճիշտ պիտի կատարեմ, ես իմ քայլը ուղիղ պիտի անեմ, ես պիտի գնամ դրան, ես պիտի անեմ այն ինչ, որ Տերը ուզում ա, գնամ հաշտվելու, Տերը ուզում ա, որ ես գնամ հաշտվեմ առաջ, և նոր գամ իմ ընծան տիրոջ դեմ բերեմ։ Երբ որ բերեմ, այդ ընծան ընդունելի ա տիրոջը, այդ օրհնության համար Տերն ա պատասխանատու, որ օրհնություն պիտի տա դրա համար։ Աստված մեզ օրհնի, չեմ ուզում երկարացնել, խոսքս այսքանով ուզում եմ ավարտեմ, տիրոջ շնորհքն օրհնությունը լինի, ժողովուրդ ջան։ Երկու կողմի համար էլ մենք պետք է շատ ուրախ լինենք, շատ ուրախ, որ ինքներս մենք պատրաստի սիրտ ունենանք, տիրոջ դեմ կանգնենք, խնդրենք, Տերը օգնի մեզ ներենք, չլինենք, որ մենք էլ են մարդու նման են, որ ասեցի, որ ես այդ մարդուն ոնց կներեմ, օրինակի համար, այնպիսի բան արել, որ ես իմ ամբողջ կյանքում չեմ կարող ներեմ։ Իհարկե բոլորս այդպիսի խոսք ասած կլինենք անցյալում, երբ որ ապրել ենք Տեր Իսուսից հեռու մի կյանքի մեջ, բայց երբ որ եկել ա ժամանակը հասկացել ենք, որ տիրոջ շնորհք այնքան մեծ եղավ, որ մեզ ներեց, մենք պարտավոր ենք մարդկանց ներենք, և երկրորդը, որ մենք պարտավոր ենք գնանք մարդկանցից ներեղություն խնդրենք, եթե այդ մարդուն ցավացրել ենք, եթե այդ մարդուն պատճառել ենք ցավ, խնդիր ենք ստեղծել իր համար։ Տերը մեզ օրհնի տիրոջ շնորհքով, ողորմությունով, ես ուզում ավարտեմ իմ խոսքը այսքանով, հենց այսպիսի է տիրոջ առջև գանք, ինչպես որ տեսնում ենք մենք ինքներս մեզ, և մեր աղոթքը այն անենք, ինչ որ տիրոջ հոգուց հասկանում ենք, մենք ինչ պիտի անենք, խնդրենք, որ Տերը մեզ օգնի, որ դրա մեջ գնանք, ավելանանք, առաջանանք, մենք չմնանք մեր տեղում, ասենք, դե Տերը կօրհնի, Տեր ջան, դու տենում ես ամեն, ա, Տերը գիտի, տեսնում ա, Տերը տեսնում ա, գիտի, որ ես շատ ժամանակ եղել ա, մարդկանց նեղություն եմ պատճառել, օրինակ եմ, ասել եմ, օրինակ, դե ես սենց խնդրեմ Տերը կների, չէ, հետո հասկացել եմ, չէ, Տերն ասում ա, գնա, ներողություն խնդրի, այդ մարդը պիտի հասկանա, որ դու իրանից ներողություն խնդրեցիր, հասկանալով, որ իրան ցավ ես պատճառել, որ վաղը այդ մարդը ապաշխարության, կամ եթե թեկուս ապաշխարած ա, քո դեմ խնդիր չունենա, հասկանա, որ դու զղջացել ես, դու հասկացել ես քո մեղքը, դու տիրոջ առջև խոնարհվել ես։ Աստված ձեզ օրհնի, աղոթքով կանգնենք տիրոջ առջև, խնդրենք այն ինչ, որ տիրոջ օրհնությամբ հասկացանք մեր սրտերի մեջ, մեր կյանքում անհրաժեշտ է։